համոզինք են, որ պիտի կողմ քվեարկեն, այսինքն Անձը ինչ կարևոր է, երբ խմբակցությունը ունի որոշում, բավարար չափով ձայներ ապահովել։ Այսինքն 13 ձայն պիտի լինի, Այո, 53 ձայն է պետք ընտրվելու համար, որից պակասում է իրենց 13 ձայնը։ Այդ թվում նաև Արթուր Սարգսյանի բացակայությունն ենք հաշվի առել։ 13 Այսինքն տիկին Մանավազյան, ուղղակի քաղաքական որոշումն այն է, որ ավելի ձայն չլինի, այնքան որքան ընտրվի։ Դուք հակառակ դեպքում կողմ չէիք քվեարկի, եթե օրինակ ավելի շատ ձայներ ունենար ընդդիմադիր երկու։ Նախ հաշվի ենք առել, որ այո, այնքան որքան բավարար է, որովհետև իրենք իրենց մեր թեկնածուներին կողմ ձայն չեն տվել, թեև նշեցի, որ առավել քան արժանի էին մեր թեկնածուները, ամեն դեպքում որոշում ունենք խմբակցության, որպեսզի բավարար ձայնով ձայներ կտրամադրենք։ Չեք տապալում ընտրությունը։ Այո, չենք տապալում ընտրությունը, թեև համաձայն չեմ այն կարծիքին, որ դա մեր պարտավորությունն է, մենք կարող ենք չընտրել, երկրորդ անգամ թեկնածու կառաջադրեին, երրորդ անգամ կառաջադրեին, կանցնենք հարցերի օրակարգի հաջորդ օրակարգին եւ որևէ բան տեղի չէր ունենա ազգային ժողովում։ Մանավազյան, այսինքն ընտրում եք պատգամավորներին, որոնք պիտի քվեարկեն։ Դա ինչքան կարևոր է, ոնց ենք ընտրել։ Ոչ, նախասիրություն չի։ Օրինակ, ինչպես հարցրեցիք ով է ուզում քվեարկել, հա, Արամ Վարդևանյանի օգտին 13 Ոչ, ոչ, նման բան չի եղել։ Դա եղել է ըստ Ճնշել եք ստացվում է 13 հոգու, որ գան Արամ Վարդևանյան ընտրեն։ Չենք ճնշել, դա եղել է, նշում եմ, Նարեկ, դա եղել է խմբակցության որոշում։ 13 հոգի ընտրելու է։ Հետո կտեսնեք ինչպես է եղել, որ այսինքն որևէ մեկին չենք ճնշել։ Ինչպես եղել։ Մարդիկ ասել եմ եւ ժամանակ ՀՀԿ-ն տվեց իր գործարար թևի ձայներ, այսպես ասենք, գնացին Նիկոլ Փաշինյանին, որ դառնա վարչապետ։ Հիմա դա խմբակցության որոշումն է, ներսում որոշել ենք, ովքեր են լինելու Եղել են մարդիկ, որ սկզբունքորեն ասել են, որ չեն ընտրի անկախ խմբակցության որոշումից։ Մենք խմբակցությունում ունենում ենք քննարկումներ, քննարկումները լինում են շատ առողջ, բայց անկախ այդ ամենից ոչ։ Այսինքն ընդհանուր որոշում է լինում, ընդհանուր որոշման երբ որ գալիս ենք, էական չի արդեն ով ինչ դիրքորոշում։ Այսինքն ունենք որոշում, ժողովուրդ, ինչ կարևոր է, որ պատգամավորն է ինչ կարծիք հայտնել, կամ դա փակ քննարկում է։ Պարտավոր չէինք մենք։ Սկզբունքորեն Տիկին Մանավազյան ասում է։